Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Իդեպ, եթե հաջողությամբ այդ արտով ելեմ ոտքի, ուրեմն ուրա ռուպերետուր ստիպած խոսածներ տվեց։ Ոստիկանական համակարգը ինչից է մաքրելու, եթե ամեն ինչ սահուն ընթանա։ Ոչ թե ոստիկանական համակարգ են մաքրելու, այլ ոստիկանական համակարգ են ստեղծել, որը ավիրել են։ Այն մարդն էլ Առավոտյան ինձ ասում, համակարգն եք վիրավորում, հիմա 100 անգամ ասել եմ, ոչինչ, լավ է դա։ Համակարգ չեք թողել, որ մենք էլ վիրավորենք, համակարգ չկա, կա ծառայող մեկին, համակարգ չի գործում։ Եվ ընդ որում, ես նույնիսկ մտածեի, որ այդ մեկին կարելի է ծառայել, եթե տղամարդ լիներ այդ մեկը, հրաման տվող լիներ այդ մեկը, իր հրամանի պաշտպանությունը կրողն է, ոչ թե հիմա տղաները մի բան կանեն, սևեն, կասեն, դե ես ինչ եմ արել, ես համակարգում էի, իրենք են մեղավոր, հասկացաք, այն պատերազմի ժամանակ ասում, դե ես ինչ անեմ, գերագույն գլխավոր հրամանատարն ասում, ես ինչ անեմ, ես համակարգում էի, ես հրամանատարը չէի, պատկերացրիք, նույնն էլ այստեղ անելու, ես տղաներին Առավոտից հետ եմ ասել, կներեք, որ ես բառապաշար օգտագործում, նախ մեր երկրում անպատասխանատու մարդ պաշտոնյա պետք չլինի, բացի առավել եւս պաշտոնյա, իր խոսքերի համար պատասխան տվող պետք լինի մարդը, իր ասացի արածի համար պետք է պատասխան տա, այս հենց ասել եմ, ես բառը նորից եմ ասելու, ես բառը նորից եմ ասելու, նորից, ես փողոցում եմ լսել եւ իրենցից եմ լսել, մեր երկրում բեզաչոտնիկ մարդ չպետք լինի, չպետք լինի, չպետք լինի, ես փողոցային բառն եմ ասում, կամ փողոցային չի մի գուցե, բայց իրենց բառնա հասկանալ է, ասել եմ, երբ որ բարձ ստորադասական բարձր հայերենով խոսում եմ, այդ մարդիկ են ղեկավարների մասին ասած ես, խաչն է իմ, այդ մարդիկ չեն հասկանում, հա այսինքն վախենում է, օրինակ, ես իմ խաչնը նվիրված, թիկունքին էլ Արարատ ծառնը, ուրեմն Արարատն է թիկունքին, տեսեք, ահա վասիկ, սա էլ Աստծո խորհուրդն է Եռանկյունին, ուրեմն, ինչու եմ ասում ես, ինչ էի ասում, Սյուզի մոռացրեց իր, պատասխանատվության մասով եմ ասում, եւ այդ երբ որ այդ նախադասությունը ասենք բարձրորադասական, նորմալ հայերեն ասենք, տեղը տեղին, ինչ որ մեր բնական խոսակցությունը, երբ ասում եմ իրենք այդ վնախավը չեն հասկանում ինչ եմ ասում, գնում եմ բառարան են նայում, Google-ն, Google-ն չգիտի, չեմ կարծում Google գիտեն ինչ է, բայց գնում բառարան են նայում, Աճարյան, Աճարյանը դժվար հասկացում, Աղայան միգուցե, բայց այդ էլ, դա էլ եմ հասկացում, ամեն դեպքում հարցնում են աճի ձախից, հարցնում են, այս բառն ինչ էր, այն բառն ինչ էր, այս նախադասությունը ոնց է կազմվել եւ այլն, ստիպած մեկ-մեկ իրենց բառերն եմ օգտագործում, որ այդ արանքում ինչ-որ բան հասանելի լինի, ժամանակ չվատնեն գնալու եւ այսպես ուսումնասիրելու։ Կկտրեմ, չեմ անի սա, հիմի ես հարցնում եմ, տղերքին եմ հարցնում, դուք տեսել եք իր ձեռքը կտրած, ձեռքը տեսել եք կտրած, աչը, ձախը, որ ուզում եք վերցրեք, ով է տեսել ձեռքը կտրած, բա ոնց կարող է այդ մարդ այդ խոսքը ասել ու վերմել հրաման տալ զորքերին, եւ նրանք էլ ասեն, հա հրաման ես տվել, անում ենք, զորք, կլինի բանակ, կլինի ոստիկանական, կապ չունի, զորք, ոնց կարող է լինել այդպես, չի կարող լինել, անկարելի բան է դա, այդ նշանակում է ստի մեջ ապրել, ստով կերակրել, ստով ճանապարել, եւ ընդամենը փողով պահել մարդկանց, այդ փողնոլ արյունոտված, անպատված, անարգված, կեղտոտ ուղակի դարձած փող, ոնց ես ուտելու դա, ես չգիտեմ էլ անգամ, սա է դարձել, եւ այդ ստախոսը հիմա նստած է միտեղ, այստեղ միտեղ, շենքն չեմ տեսնում, որ շենքն է, նստած այնտեղ ամբողջ հրապարակը պարալիզացրել է, քաղաքն էլ հետը, ընդամենը, որ ինքը ստախոսը, այդքան վախկոտը, ընդամենը, մեր Հակոբ Կոխյանին ողջուններ Իսրայելին, այո, ես փոքր տղա էի, 80
2, 3, 4 Այդ ժամանակ եմ տեսել իրեն, փոքր Շատ ուժեղ հպարտություն, բռնցքամարտիկ, աչը, ձախը Ձախով պահում էր, աչով արված, չէ Աչը խաղում էր, ձախով արվածում Արդեն շպոտել եմ, Իսրայել ջան, կներես Մի խոսքով, ինչու եմ ես ասում, ուրեմն Ուրեմն չէ, աչով խաղացնում էր, ուրեմն ինչու եմ ես ասում, ես շատ կարևորը գաղափարը, որ մեր պետության հիմքում պտի լինի, սյուներից մեկը պտի լինի, որ պաշտոնյան պատասխանատու լինի, ոչ անպատասխանատու, ասի ես իշխանությունն եմ ինչ ուզենամ կանեմ, չես կարող անել, արդեն ցույց ես տալիս, որ չես կարող անել, այսօր, որ մենք ըստեղից թողեն գնալ են, դու ոչնչացած, ցույց ես տալիս, որ չես կարող անել, չես կարող, երեք ցույց տվեցիք, չեք կարող անել, առաջորդն է, հիմիկ ասեն, դե չենք ուզում հրարել, փորձեք հրարել, հրարեք, տեսնեմ ինչ կմնա ձեզանից, հրարեք, ձեզ չեմ ասում, տղեք, ձեզ հրարողներին ասում, ուրեմն, ինչու եմ ես ասում, ժողովուրդ ջան, մենք ինչու ենք տարապում, ինչու ենք թողոսնում, ես մարդիկ բան որ չունեն, ես չունեմ, մյուսները ոչ մեկ չունի, ոչ մի բան, հենց դրա հետևանքով, վախկոտ լինելու, խաբեբա լինելու հետևանքով, ուրիշ բան չեմ ասում, երկիրը հանձնելը, առոք պարոք ապրում, հայոյում են իրեն, իր միջոցով մեզ, դրսիտի ինչ ասես ասում են, վեջ, ընդեղաց չի ինքը, ոնց որ Հայաստանի Հանրապետություն չի ներկայացնում, ինչը ներկայացնում չգիտեմ, ումը ներկայացնում չգիտեմ, դե տղեք խոսեք, այդ խորհրդարանում ծվարած մարդիկ, այն կողքի փուչիկները, այն տակի փուչիկները, այն շարքերը, որ կան, այն փողը ստացող, հայրենիք ծախող, արծաթասեր մարդիկ, որոնք ասենք կարող համացանցում չգիտեմ ինչ գրեն, իրենց խելքի պատիկից դուրս, մի բան, ինչ որ մի բան ասեմ, վիրավորելու և այն, կարևոր չէ, դե խոսեք դիմացները, դա ինչ ասես ասում են, շնչեք գոնե, այսօր ասեն են, փրշտացեք գոնե, իմանանք մեռած չեք, խոսեք, մեր վրա եք բան անում, ձեր լեզվով ասած դուխավորվում, կամ դուխավորվում, մեզ վրա, հա, դե փորձեք, այդքան, ինչ է տեղ անում, այդքան անիմաստ, այդքան անիմաստ մարդիկ են, նստած ընդեր, աշխարում ոչ մի սեղանի վրա ասելիք չունեն, ասելիքի ժամանակ էլ արտգործնախարարը մի բան ասում, այն մյուսը մի բան ասում, թշնամու պետության արտգործնախարարը հղում է տալիս այդ արտգործնախարարին, մեր արտգործնախարարին, վարչապետին ասելով, դու չես լսել վարչապետը ինչ է ասում, այս վիճակի մեջ ենք մենք ապրում, ՄԱԿ-ի ամբիոնում, ամենաբարձր ամբիոնում է, ոչ թե այստեղ, ասում է, ինչ որ բան Արցախի հետ էթնիկ զտման վերաբերյալ, այն միշտ այն բայրամով է, ինչ է, ազգանը չեմ հիշում, ասում են, դու չես լսել, քո վարչապետի ասածը ցերեկա, չես լսել երևի, դե հիմա այդ մարդը նստած է ՄԱԿ-ի ամբիոնին, ինչ պիտի ասի, այդքան ժողովուրդ նստած, ինչ պիտի ասեն, ինչ են մտածել քո պետության վրակի մասին, դա պարզ աշխարհի աչքի առջև, բա այն ոչ աչքի առջև է սեղանների վրա ինչը տեղում, բա դրանք, դրանք պատկերացնում ենք ինչ ողբերգություններ են, գնում գալիս ինձ արսում, բա դուք ինչ կանեիք, ես ինչ հիմա մինչը ավիրել, մինչև որ աստիճան, որ ասեմ ինչ կանեիք, ամչան, կամ ու մետ ինչ է խոսացել, որ գիշերը որտեղ է խոսումներ տվել, ես ինչ գիտեմ, ով գիտի, ոչ մեկ էլ, իրա կողքի մարդիկ անգամ, իրա արտգործնախարարը անգամ չգիտի, իմանալ նման բանը չէր անի, պարզը, այն մյուսը, գլխավոր շտաբի պետ, զավեշտի ամենավերջին աստիճան, հիմա էլ կասեն, բանակը մի վիրավոր, դու բանակը չեն վիրավորում, ձեր լինելն է բանակը վիրավորում հենց, դուք որ, այո, ժողովուրդ ջան, աչի վրա սնունդ կա, ջուր կա, առավոտից ըստեղ եք, ես կարիք չունեմ, բայց վստահ եմ շատ մարդ կարիք ունի, խնդրեմ,
Ես ասել եմ, ճգնավորի կյանքով ապրել եմ, ապրում եմ, շարունակելով ապրել, ոչ արևը, ոչ ձյունը, ոչ անձը, ոչ կարկոտ, ոչ սով, ոչ տարա, ոչ էլ հակուս, ոչ կոշիկ, ոչ վերկ, ոչ մի բան, ոչ մահ, ոչ կյանք, չի բաժանելու սրանից, չի բաժանելու, կարևոր չի։ Ուրեմն, ուհա, ով էլ չի իմանում, թող գնան մեր քաղերը հարցնեն, իրենց էլ կասեն դրա մասին։ Ուրեմն, ինչ էի ասում, պետության որակի մասին է այսօրվա խոսքը, ես մարդանց նստել ես գետնին, պետության որակ ունանելու մասինը, որ մարդկանց ծառայող է չլինի ծառա, գործարարը չլինի պարզապես ինչ-որ մեկին սպասարկող, ամեն աստիճանի վրա մարդիկ լինեն իրենց գործի մասնագետը, արդար վաստակով ապրեն, արդար վաստակով էլ գործեն, դասախոս չլինի սրան նրան ենթարկվող, ուսանողին ճնշող, հարգանք իբր, հարգանք ունեցող, ռեկտորը չլինի վերևից վիդեոյով նկարի ուսանողները որտեղ են գնում, հասկանում եք ուր ասել, ռեկտորը նկարում է ուսանողներին, թե ուր են գնում, այս սա է համալսարան կոչ, համալսարան չէ, ինստիտուտ կոչվածի որակը, ցես բան չի կարող լինել աշխարհում, չկա, հայեր հավատացեք, չկա, ռեկտորը, ինստիտուտի ռեկտորը պատշգամբից նկարում է, թե ներքև ուսանողները կան, թե չկան, այս քեզ համ քնքուշ, ուրեմն հիմքեր, թե ինչու եմ բացակայել, եւ դա բժշկական համալսարանն է, ուրեմն ինչ եմ ուզում ասել, այս որակի մասին է մեր ասածը, որ չի կարող մեր կյանքը կախված նա ստախոս վախկոտից, եթե կախված է այդ հրամանը, հրահանգը, օրենքը, սա նա, ի՞նչ սկզբունքով է ընդունում, իր վախերի ու ստերի ու սկզբունքով ուրիշի դեպ կամ կաշառելով, փող, որ նստաշրջանը բացես փող, որը բացես փող, որ ուրիշ արժեք չկա ձեր գլխի մեջ, չկա, գոյություն չունի, կառավարություն, որ նիստ ուզենաս նայել, արդեն չեն նայում, բայց ուզենաս նայել, փողի մասին է, մարդկանց էլ նա, ոնց ուզում են կաշառելու, այդ փողն է որտեղից, ասես, որ իրանք են ստեղծել այդ գումարը, չգիտեմ ինչ են արել, էլիք ասես գլուխ քարը, մարդկանց գրպաններից հանել են, այո, 6 միլիարդ պարտնել իր հերթին, մարդկանց գրպաններից հանել են այդ փողը, այդ մարդկանց վրա ուրեմն ջարդում են, սա է, այո, եւ հարկատուն էլ իրենց համար դառնում է հերոս, այս է իրականությունը, ասում են վարչապետ, չէ, 6 տարվա մեջ ո՞նց եղավ, որ այդ վարչապետն է դառան, չգիտեմ ինչ, հա՞, չէ, վարչապետներին ծեծում են մեր երկրում, փոքսում են մեր երկրում վարչապետները, 6 տարի առաջ վարչապետ էին բոլորը, բայց ինչ եղավ, ինչ եղավ, պաշտոնա զրկվեցին, պաշտոնաթող եղան, ասում են ժողովուրդ ջան, դուք եք մեր իշխաններն ու իշխանուհիները, ինչ սուտ ասես, ասում են, եւ անկեղծ ես ասել եմ, մի ասեք ես տեսակ բաներ, մարդկանց մի փչացրեք, մարդկանց մի ասեք, էն ինչ-ինչ չեք հավատում, մի փչացրեք, մի ասեք իշխանուհի, իշխան, դուք, դուք մենք եկել ենք որպես դուք մեզ վարձեք, ասում են, անկեղծ, ով չի լսել, թող ասի ինքը չի լսել, մենք ձեր վարձքան աշխատողներ ենք, երբ ուզեք կընդունեք գործը, երբ ուզեք գործ կանեք, ահա, այս ենց խամել են, սուտ, հիմա 6 տարի հետո մարդիկ դառան չէ, դարձակ կղերա ֆեոդալ, դարձակ նարկո ինչ, են մյուսից, դարձակ գործակալ, դարակ չգիտեմ ինչ, 5-րդ շարասուն, 10-րդ շարասուն, ինչ դարձակ, ամեն ինչ էլ դարձակ, ընդամենը 6 տարվա մեջ, ինչ չէիք լսել, հետ էլ լսեցիք, նախ իշխան, իշխանուհի էիք, վարչապետ էիք, ես ինչ իմանում, ինչ էիք այդ աստիճանների վրա, շատ հանգիստ, թեթև, սահքով դարձակ, վերջին օրնել ուր են պստիկ կղերով ֆեոդալը, չկա, այս է, ման են, օրինը, կղերա ֆեոդալ, եկել է այսօր մեր երեխեն ստեղ, չէ մանի ջան, կղերա ֆեոդալ ես, չէ, կղերա ֆեոդալ ման են, որ մուտքից է դուրս գալու, հետևը որն է, ապես որ կողմից, ո՞վ է ասել,
փախմը, հա, դա քո փախնի։ Թող դու փախ։ Ես ինձ ոնց եմ փախնելու։ Դամ ճողոքում, բայց ոստիկանները տղեկը լավ ասեցին։ Միամիտ մարդիկ են, անկեղծ եմ ասում, ասում ճողոքել ես տեղից, ասում ոչ։ Լավ պահել ենք, չի ճողոքել։ Ապրեք տղեկ, ապրեք, որ լավ պահում ենք, չի ճողոքում։ Այն կողմը սնուն կա, ժողովուրդ, երբ ջուն։ 3000 դրամի հետ կապ չունի։ Նվերը։ Ենի առանձին, առանձին գործով այն մեկը։ Ինգո։ Բարի օր։ Լավ եք։ Մի խոսքով, ուրեմն որտեղից ուր եք անք ասենք, Սուզին փախավ, հարց տվեց գնաց, ուրա։ Բազան փախավ։ Գնաց։ Ո՞վ փախավ։ Գնաց դիմավորի։ Որ կողմը բա։ Հանգարանի կողմից։ Բա ինչու չպակեցին ճանապարհին կողմը։ Փախցրեցին էլի։ Որ կողմը բացես։ Մեր եկած տեղից։ Սենց ուղի բարձրացան։ Մեր եկած տեղից։ Բարձրացան Նալբանդյանով։ Բայց մեր եկած տեղից։ Բայց հա մենք էլ որ շրջապատել էինք, իր ասնա։ Ա չէ, կողքից։ Ուրեմն ժողովուրդ ջան։ Ձենի փոխելա։ Ուրիշ մի շուխ ու։ Վայ, վայ, ձոնգար գլխիդ, հա, ամոթ։ Ես արդեն ասեմ, ամոթ, ամոթ պետք է, անամոթ պետք է ասեք։ Ուրեմն լսեք, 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 լսեք։ Անկեղծ, եթե ես ինքս իր չսպանեի ամոթ ինձ, ուրեմն երկրի, լավ մի անգամ էլ ասեմ, ղեկավարը 1000 տարի չբացված դռնով, մայթերի վրայով դուրս է գալիս ու փախնում է։ Անամոթ։ Ապրես դու, շատ ապրես դու, մի անգամ փաստեցի, որ դու չկաս, մեքենաներդ են գնում գալիս։ Բախկոս, ստախոս, և ուրեմն ժողովուրդ, այդ հարցը ջուրը վերցրեք, ովքեր են կազմում։ Այո։ Այսինքն էլ։ Եվ ընդ քո տարբեր մեքենաներով, խնդրի չի։ Ուրեմն, եթե կամ էլ խոս, լավ խոսը։ Որ կողմից են գնացել։ Տակի ամենը։ Ներեք։ Պահեք մեքենա կարող։ Այն վերևի մասին։ Լավ, ինչև են, կարևոր չի։ Ուրեմն հիմա չգիտեմ ինքն է թե ինչ, ոնց որ թե ինքն է, որովհետև ոստիկանական շարքերը մեծացրել են և դա պարզ արդեն։ Ուրեմն ժողովուրդ ջան, ժողովուրդ ջան, երևի ժամը քանիս, հա՞։ Հա, որովհետև վեցին ասել էի, որ ժողովուրդ գա հրապարակ, գործի ժամից փախել է մարդը, մինչև վեցը չի գործի ժամը։ Այո, այո, պաստորեն մենք վճարում ենք ում անգործունակ գործազրկին, ոչինչ, ես մի անգամն էլ թող փախնի, էլի կարա փախնելու, ես երկրում ասում եմ, ստախոս վախկոտ, դու ապրելու ես ոստիկանական շարքերի թիկունքում, ուրիշ ձև չես ապրելու, չկա քեզ համար կյան, որը լինելու արևին նայել առանց ոստիկանների, ես կան է, հիմա շարժում ենք, հիմա մյուսներին ինչպես զուրտան, հավ այս ես կպտծենք, շարժում ենք դեպի Սուրբաննա, կանփոփենք, հետո կասեմ, գնում ենք Սուրբաննա։